ժուրս արสนակետ, իվարոյ հաջող ակոպ։ Շահեք անսահմանափակ ինֆինիտիներ, ջեքպոտներ, միլիոններ, այֆոններ ու ավելի։ Պտույտե տեսանո, լռի դոս ու ավելի է շեվերո։ Օրը երկու անգամ հաղոագա պտտելու եք անվճար։ Իվարո։ Տիվ 1-ը շարունակում է հետևել ընտրապայքարին։ Այսօր մենք հյուրընկալվել ենք Հայազգային Կոնգրես քուսակցության կենտրոնական շտաբում։ Իմ զրուցակիցն է հակ փող նախագահ աջակամավորության տեխնացու Արամ Մանուկյանը։ Բարձր ձեզ բան Մանուկյան, շնորհակալ ե Բան մանուկյան այ այս ընդրությունները տարբերվում են մեր պատմության բոլոր ընդրություններից եւ կգտնreyի ձեզ այդ համատեքստում համատ գնահատել ընթrapայքը։ Լրիվ համաձայն եմ ձեր հետ, այս ընդրությունները սովորական <c> չեն։ Բացարձակ։ Թագական ուժերը ոչ թե մրցակցում են գաղափարներով, իդեաներով, ձրաներով, այլ ամբողջապես ուրիշ ճashտ են տեղափոխվա։ Կան ուժեր, որոնք ամեն գնով ուզում են հասնել ռևանշի, վրեժի, հայոց ախառն արտահայտությունները չափից դուր շատ են նոնիս քաղաքականության կանոններին չի ենթարկվող։ Հակառակողն է իշխանությունը փորձել ու է պահել ամեն գնով։ Ամեն գնով իր համար սա մահու կենաց խնդիր է եւ վախենում ենք մտահոգություն կա որ կարող է սահերտվել գործողությունների, նբաֆումների, եւ գործնան ենք այս դեպքում շատ ավելի կարեւոր բան քան այս ընդդրություններն են։ Պարլամենտի ձեվավորումը անշուշտ կարեւոր է, բայց երկրի կայունությունը առավել կարևոր է մանավանդ մենք գտնում ենք մի այնպիսի իրավիճակ, որ հնարավոր են ցանկացած արտակին ազդեցություններ ներքին անկայուն վիճակը վտանգավոր ռիսկերը իր մեջ պարունակում ենպ, են։ Այնպես որ այդ մտավախցն ու բոլորի մտքա մենք որոշեցինք մասնակցել զուտ փորձելու այս լարվացիոնը թույլացնել փորձելու ունենալ շատ ձայներ, քանի որ մենք եղածների մեջ գները կամ նա զուսպն են կամենա ը վտանգ զգացողը ամենասཐաբ քաղաքական ուժը, որը կարող է հանդարտացնել այս լարումը, այս կրակը, որից հետո նոր հնարավորություն ստեղծվի Հայաստանում ծրագրերը մրցակցեն, գավաթներ աշխատեն, խորհդակցություններ աշխատեն, ունենան կանխատեսելի կառավարություն, որի անկանխատեսությունը այսបայն շատ շատ է։ Մենք դեռ ռադպատրիազմի փ <li> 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 Իսպանիա երկիրը մի երկագնդի վրա երկիր, որը 200 գերի ունեննա, որոնց մեջ կանaik լինեն։ Եվ այդ առումով նաև համաշխարհային հանրությունն է մեր կողքին կանգնած Հայաստանի իշխանությունների մասնի մասով, եւ պահանջ Ադրբեջանի, պահանջ Հայաստանի, որ վկայունացվի կամ հանգիստ վիճակի գանք, այդպես վիճակ չի։ Ներքին լարվածությունը շատ է, ներքին գզվրտոչը շատ է, ներքին ոչ язնիվ մղումներ ընդប្រայքար անելու ակնհայտ է։ Դրանք վտանգավոր են կարող են գործողությունների վերածվել։ Մեր խոսքը ստապության խոսքն է, մարդկանց մտավորականներին, բանկան կան մարդկանց փորձել համոզել, որ յուրաքանչյուր քաղաքացի իր ողքը ունեն այս ամենի մեջ, եթե ինքը չփորձի այդ բردը հեմարելու, չփորձի ստապ ուժերին աջակցելու։ Սա էսօրվա վտանգը եւ դա ռիսկապես ձեր ասած ճիշտ է, սա սոնորական ընդցում չի, սա նույնիսկ եսպես ասեմ հարակվել է, է հայաստանի պետականություն ու պահելու հայաստանի պետականություն է սեգանի վերադրած քաղաք քարտը հայաստանի հանրապետությունն է հասարակական անկալումները ինչպիսին են որքանով է հասարակությունը դիտակցում որ որոշումը պատկանում է իրեն եւ այդ որոշումը հենց պետականության գողության որոշում է ոչ թե քաղաքական ուժի ընդրյութի շատ նպաստավոր չի որովհետեւ патриոտizmi ես նվաստացուցիչ partությունը ջարդել է քաղաքացին քաղաքացին լրի ապաթիկ վիճակում է, հուսահատ վիճակում է, առավելés, առավել եւս առավել որ տեսնում եմ երկու քաղաքական ուժեր ինչպես են ա, պատրաստ ցարին , ինչպես են պատրաստ իրար կոկորդ կրծելու, դա է նպաստում հյաստ հապցանը։ Ում վստահ է, թե գալիս են մուրճով իրար գլուխ ճարտելու, ասֆալտին փռելու, պատժելու, ամոթ է մեր ազգի համար։ Մեր մենք կարող են նայել, ծիծաղել, թե ես ուենք հասել այս ձևի ցաներ վիճակում այս ձեւի պարտությունից հետո երկրում իրար ուտում են։ Մի կողմից պարտված ուժերը պետք է ամնամուս ունենար, թերանար, ուղակի չմասնակցեր ընդրդությունների, որովհետև պարտվասները իրանք չունեն։ Հայտ ներկայացնելու ինքը հակառակորդի համար էլի մեկ ամնումա պարտված կոմ։ Բայց յուրաքանչյուր կո, կողմն էլ որ պետք է գոնե մարտի մեկով եւ անածած ցանցագործությունների մասով պատիժներ գրեր, լիներ այլ վայրերում քրյակատարողական հիմնարկներում հայտ է ներկայացրել գալ վրեժ լուծը, քանэлա մաչում, քանэл թակցնում է, է, է իրենց նկրտումները։ Շատ ցածր մակարդակի ընդրումներ, շատ ցածր մակարդակի ընդրումներ, եւ միակ քաղաքական ուժը, որ զգում է այդ վտանգը եւ առաջարկում է այլ ընդրանք, առաջարկում է բոլորին նստել, հանդիպ խոսել, դերբեդության մի քանի անգամ այդպիսի կոմպրոմիսային առաջարկներ արած։ Եկեք նստենք, եկեք մտածենք սկանք էս վտանգը մենք բոլորս հեռանանք ոչ մի պատշաճություն չունենանք երկիրը ունենա կանխատեսելի ապագա տեխնոկրատ վարչապետ որը կարող է բոլորի համազորության արդյունքում լինել եւ մի տարի կամ երկու տարի երկիրը գա հանդարտ փուն որի դեպքում կարող է զև բանակցել ադրբեջանի հետ ռուսաստանի հետ ตุրքիայի հետ եվրոպական միության հետ որովհետեւ կարողանաս այդ սպառնալիքները նվազ նվազագույնի հասցնել Այսինքն մեր խնդիրը այս պահին հայաստանի պահպանության խնդիրն է, pedakanutyan khndirn e։ Եթե հանկարծ մենք այս պարզագույն, բայց կարևոր խնդիրը չհասկանանք, մենք կարող ենք պետականությունը կորցնել։ Դրա համար ես ասում եմ, որ այս ընդտունները յուրատոպ հանրախվեն։ Մենք շարունակում ենք պետականության պահպանումը, թե կարող ենք ուղակի արկածային խնդիր վերաբերմունքով կորցանել այն, ոչ մի երկիր երաշխավորված չի, որ հավերժ կարող է պետություն ու պետականությունն ու 600 տարվա մեջ երազը իրականացվել է։ Ունենք պետություն, անկախ դիվանագիտություն, պետական սահմանոր դու էս պաշտպանում, այսօր իհարկե դուք չես արդեն պաշտպանում։ Մենք կարող ենք հակոցնել, կարող ենք կործնել եւ դասվել են ազգերի շարք, որոնք pakas ուժեղ չեն եղը, pakas մշակութային չեն եղը, բայց աوازիպես կորել են, լուծվել են։ Եվ սա կլինի առնվազն դավաճանություն մեր եկող սերունդերի նկատմամբ։ Սա է, այս ընդրկցան մեխը pedagogakan pahpanumն է եւ միակ ուժը որը կրկնում է pedagagogakan pahpanman ջատագովն է, է դրա ցնունդն է մեր քաղաքական ուժի պայքարի արդյունքում է 88-ից սկսած pedagagogicum ձևավորվել։ Շարքային քաղաքացին պետք է սա հասկանա եւ չեմ ելացում որ մտաուռականություն պետք է դառնա շոկեքարշը առաջատարը խոսափողը որպե՞սի էս խնդիրը լուծվի այնպես, որ պատմականորեն մենք կորուստների շարք չշարունակենք։ Պարմ Մանուկյան հետ ակրկրական է, որ ֆավորիտ համարվող ուժերի միջև ընտրություն կայացնելիս հասարակական ընկալումներում կա համեմատություն նրանց իշխանության օրոք ունեցած հայաստանների, այսպես ասած։ Դուք ինչպիսի հայաստան եք պատկերացնում, եթե իշխանության կան ֆավորիտ համարվող ուժերի յուրաքանչյուրը։ Երկուսի դեպքում էլ լարումներ շարունակվում են, որովհետև նրանց առակելություն բացարձակ pedagogական պահպանելը չի, այլ հանգիստ վիճակը չէ։ Այլ կերպ իրանքե զեւի բառը, բաշար չեն օգտագործի։ Նրանցից երկուսն էլ ուղակի վրեժի, օ, ու, մոտիվացիա ունեն գալիս, վրեժի մղումով են գալիս, որ հակառակորդ մյուս կողմին ուղակի ոչնչացնեն։ Ոչնչացման մոլուցք կա։ Անլրջության մի դաշտ է ստեղծվել, որը կարող է կործանար դինել։ են Ատելությունը երբեք չի կարա ստեղծագործ լինել։ Ատելություն հաշվին գալ իշխանության դա նշանակում է դատելությունը շարունակել հետո, որը կստեղծի Հայաստանը, որը կստեղծի Հայաստանը այնպեսի անկայուն վիճակ, որի նպատակը եւ հերընկարը անխուսափելի հերանկարը արտագաղթն է լինելու։ Այդ դրամատությունը հենց հիմա էլ աշխատում է։ Միայն այս տարի 100.000 մարդ արդեն արտագաղթել է։ Դա պատերազմի հետևանքներն են, ղերիների վիճակն է, սահմանների անկայուն վիճակն է, այն սփյասիլիկներն են, որոնք տարածքները կարող են վերա օր համանագծվել եւ նայ վսպառնալիքները եւ նայ այսպիսի իրար կոկորտ կրցնելը դա խաղակացուն այսպես մղում է հեռանալ այդ լարումից այդ հրդեհից եւ արտագախտի է գալիս եւ այս ուժերից որևէ մեկի հանկարծ իշխանության գալը այդ լարումներն շwidehatացնելու է չի հանգեցնելու հանգուցալուծման որոնք դեպի դա դրա համար եմ, ենք, արդեն, է։ Մենք արդեն դերպետությունը քանի անգամ առաջարկի ներգրացնի, ծրագիր է առաջարկում, լուսում է առաջարկում, որ դուրս կան գեզ վիճակից։ Լրջախոր լինենք, լրջանալու պահը գա, հրդեհը համարենք, տեխնոկրատի իշխանություն բերենք, որը որևէ քաղաքական ուժի նչի։ Ես բարձրացնենք մեր իմունիտետը, Հայաստանի իմունիտետը բարձրացնելը կարևորագույն խնդիրն է այսօր։ Եթե քաղաքական ուժերը parlamento-ում ե հա մեծ ամասնություն չկազմեն, ինչը ամենահավանականն է։ Այս դեպքում էլի այդ ճրագիրը կարող է աշխատել։ Անտրել որևէ մեկին, որը ոչ մեկինը չի։ Բայց բոլորի պայմանավորվածության արդյունքում գտնում են մարդ, որը կարող է բանա գցել, որը կարող է մենք երկու տարի հետո ընդունություն կազմակերպել։ Սա կոմպրոմիսային լուծում է, համատարտության լուծում է։ Համակեցության պայմանն է։ Տերպետրոսյանին չլսել հիմա, առնվազն խոհեմ չ, որովհետև Հայաստանի բոլոր խաղացիները հիմա ասում են, տեսակ որ Լևոնը ճիշտ էր։ 25 տարի այս մարտա ասում է գնալը պետք է ճանապարով, փոխզիջումների ճանապարով, հանդարտության ճանապարով, որբ է Հայաստանը դուրս գա զարգացման փող։ Եվ հիմա և երևի սա վերջին լրջանալու պահն է։ Վերջին şansն է Լևոն Տերեզյանին լսելու։ Կը լսեք կը գնան հանդարտության ճանապարով։ Չէք լսի, կտանք մեր գլխներին, կասենք այս անգամ է Լևոնը ճիշտ էր, ու այս անգամ է չլսեցին, բայց արդեն չի լինեն հնարավորությունը, որ Հայաստանը կարողանա ողնաշարը ուղղել եւ դուրս գալ միջազգային հանույթի սուբյեկտ դառնալ։ Իրա հարցերը ինքն է լուծել։ Ղարաբաղի հարցը վերջացա։ Ղարաբաղի հարցը այսօր ամբողջապես ռուսական զորքերով է պաշտպանված եւ լավ է որ այդպես է, որովհետեւ գոնե Ղարաբաղի բնակիչների այդտեղ ապրելու իրավունքը այս պահին գոնե պահպանվում է, բայց դեռ 30000 դիհի հետ գնա այդ ամտանգությունը պետք է ապավովի։ Նա միակ երաշխիք հայաստանի ուժեր լինելն է։ Հայաստանը չի գա Ղարաբաղը ընդհանապես չի լինի։ Ձեր կողմից կանխատեսվող իրավիճակի դեպքում որտեղ է տեղակայվելու հակը։ Ես կարծում եմ իհարկե շատ կարճ է ժամանակը, շատ էսպես ցնագնդի էֆեկտով աշխատելու։ Վստահ եմ որ այս գաղափարը արդեն աշխատում է Տերպետրոսյանի ասուլիստները, խնդրում եմ բոլորը լսեն այդ ասուլիստները, այնտեղ խոհեմ խոսքը, լուրջ խոսքը ազդում է մտաուրականի վրա, բանական մարտի վրա, դիտակից մարդկանց վրա։ Ես կարծում եմ առաջիկա օրերին դա կշարունակվի մենք ունենանք լուրջ զանգված, որոնք իսկապես կիսում են մեր մտահոգությունը, մեն եւ մենք parlamente-ում կունենանք լրջագույն ներկայություն։ Եվ եթե ասեմ, ինչքան լուրջ թիվ ունենանք, ինչքան լուրջ քանակ ունենանք, այնքան կանխատեսելի կան Հայաստան կունենանք։ Այնքան կարող ենք զսպել այս բաները, հմ, շուր ժարգացումները, եւ միգուցե հասնենք այսպիսի կואլիցիա, որ ինչ որ բանակցային, ինչ որ իր առաջ գալու իրավիճակի, որով իմ ասած ներքին կայունությունը կարելի է ներքին իմունիտետը կարելի է ուժեղացնել եւ դառնանք այս դեպքում մի քիչ ավելի պաշտպանված արտաքին մարտահրավերների դեպքում։ Լրջանալու պահն, լրջանալու։ Այս վտանգը պետք է զգալ յուղականջ ու քաղաքացի, հրդեհա, մեջտանը հրդեհա, այս հրդեհը հակաորա մարել։ Որիչ լուծում չունենք, ժորտ։ Սա է, խնդրում եմ, լինել որ fuller jakho լինել մեր երեխեքի մասին մտածող, մեր երկրի մասին մտածող, այս անկախությունը պահպանող, ասանակ մեր է, չի մեր սերունդերինը։ Գնալ հանգավեի գալ ու պահպանել երկրի պետականությունը։ Այսօր մենք այդ խնդիրն ենք լուծում, մենք ունենք ծերաճակցունը, մենք ունենք խելոք խոսքի, խելոք մտածող, բանական մարդկանց աճակցունը եւ ես վստահ եմ։ Էկեք մեզ աջակցեք պահպանենք մեր պետությունը ու մեր պետականությունը։ Եթե ձեր նշածի նման բացարձակ մեծամասնություն չհավաքի ընդդրույթներին մասնակցող ուժերից եւ ոչ մեկը որ քաղաքական ուժի հետ է հա կտեսնում հնարավոր համագործակցություն։ Դրասած ամենահավանական տարբերակն է, մենք ոչ թե պետք է համագործակցենք որևէ ուժի հետ, ոչ թե կոալիցիա կազմենք, այլ փորձենք այս խնդիրը լուծել։ ստեղծել մի վիճակ, որը որի դեպքում ոչ մեկ իրան հախտող չի իզգա։ Եվ որի դեպքում ոչ մեկը քաղաքական ձևակերպում պետք է, չէ՞։ Քաղաքական ձևակերպում հետևյալն է՝ բոլոր քաղաքական ուժերը համա Ընտրում են որևէ մեկին, որը տեխնոկրատ է, որը հայտնի է, որը ձևավորում է պրոֆեսիոնալների կառավարություն, կարող են լինել ընդեղ նայ վուսակցականներ, բայց քննիրը լուծումը հետեւյալ հանգուցալուծման ճանապարհը համատեղ պայմանավորվածությունն է իրենցից դուրս մարտ մարտ ընտրելու։ Սա է միակ ճանապարհը, որովհետև ճշնամանքը մարի, պայմանագիրը ծտուղրվելու, հուշագիրը ծտուղրվելու, պայմանավորվածություն լինի, որովհետև կարողանան ստեղծել այն psychiat որ որևէ քաղաքական ուժ իրեն ջարդված չի համարի, որևէ քաղաքական ուժ չի համարի իրեն հաղթած heroism-ս սկսի պաշտջել մնացածներին։ Իմ ասածը լրջագույն concept է, սա լրջագույն համագարկ է, որը կարող է աշխատել, եւ սա ժամանակավոր է։ Մեկ տարի հետո, թող հังից լինեն գերիներ վերադառնան, բանակցություններ սկսեն, սահմանների հarctելության ճորկեր, արտաքին աշխարհը տեսնի որ Հայաստանը աշունչ քաշեց եւ եկավ այնքան էլ իրավիճակի որ կարելի է իր այդ նստել որպես պարտընորի։ Սա համալի լուսում է, որի դեպքում ոչ մեկը չի խռովվում, ոչ մեկը չի պատժվում, բայց երկիրը գալիս է հանդարտության փուլ առանց մանուկյան ստեղծած իրավիճակը եւ առհասարակ պետականության ճգնաժամը հասունացավ չպատասխանված հարցերի պատճառով եւ վաղանցալից հոկտեմբերի 27 մարտի 1 եւ արդեն այսօր 44-օրյա պատերազմը եւ նրա վերաց հետևանքները։ Կխնդրեի ներկայացնել ինչ դիրքորոշում ունի ՀԱԿ-ը մեր պատմության 90-ից աթողած անպատասխան մնացած հարցերի վերաբերյալ։ Շատ ճիշտ եք։ Մեր պատմության ընթացքը խոթորվեց շրջեց 98-ին, երբ որ երկրի կառավարման ամբողջ փիլիսոփայությունը փոխվեց ինչպես 98 թիվը Հայաստանի զարգանում զարգանում էր ռեալության, իրատեսության վրա, քայլերը սեփական ուժերի չափ համապատասխանեցնելու վրա, արտաքին ռազմակարողական, աշխարհակարողական գործոնները հաշվի առնելով, դրա հաշվին էր որ մենք կարողացանք եւ Ղարաբաղում աջերություն ունենալ եւ պետականություն ստեղծել։ 98-ից փոխվեց ամբողջ ընթացքը, արկածախնծություն, մեծախոսություն, տարածքային ամբողջականությունը դարձավ ազգային ինքնօժմման ոչնչացնող տեսություն ազգային ինքնորոշումը Ղարաբաղի կորավ Ռոբերտ Քոչյանի ճարձերքով եւ մենք սկսեցինք բարձությունների շարք պլյուս գումարված կոռուպցիան, ինչով հայտնին երկու նախին իշխանությունները երկիրը թալանեցին, ոչնչացրին, իրանց թիմը դարձավ հայաստանի ամենամեծ հզորները, ամենամեծ բիզնեսմենները, երկիրը դարձրին աղավաս ու այդ աւազի վրա իրանց տները կառուցեցին եւ Նիկոլ Փաշինյանը եկավ շարունակեց նույնը չհասկացավ ինքը չհասկացավ ինչ է տեղի ունեցել երկրում եւ ինչպես կարելի է վերադառնալ ռեալության դաշտ։ Իրա այդ ոչ պրոֆեսիոնալիզմի, ոչ խորհտակցելու, իրավիճակը չզգալու արդյունքում հասան են օրին ինչ հասել են։ Եվ հիմա այս 25 տարվան ընդ, անցումից հետո ուղակի պարտավոր ենք հետ գալ ռեալության դաշտ, իրատեսության դաշտ, սա ուղերի դաշտ։ Զգացումները դիմի կոմ դնես։ Սիմպաթաններն ու ամբիցիաները մի կոմ դպի դնես։ Աշխատելու եմ միայն սթապ գաղապարը, սթապ միտքը, հաշվարկը։ Եվ այս բայն այդ հաշվարկի տեր մի մարդ կա՝ իմաստուն, փորձված հաղթանակների տեր, ռազմակարգական իրավիճակը գնահատող, բարեկամներին ռազմավարական գնահատող եւ լուծումներ տվող՝ մի հատ քաղաքական ուժ։ Այս անկախությունը, այս պետականությունը, մեր մեր բնածնն է, մեր զգայարանն է, մեր արյունն է, մեր ներվն է։ Դրա համար մենք երեքու պես Ա, վախենում ենք հանկարծ չկործնեք ես։ Մենք դրա համար տվել ենք մեր կյանքը, մեր ամբողջ հազարավոր զոհերին։ Սա գիտեք մեզ համար նորացին ասեմ, հիվանդ ասեմ, երիտասարի որը պաշտպանության կարիք ունի։ Ոչ մեկը չի ուզում այդ երիտասարի մասին մտածի։ Սա մեր պետականությունն է։ Մենք բնածդով, գաղապարով, զգայրանով, հաշվարկով զգում ենք, որ վտանգի առաջ ենք։ Ու պատրաստ ենք այդ պատասխանատվությունը վերցնելու երկիրը բերել հանդարտ վիճակի։ Եվ դրա համար ենք կոչ անում այս լուրջ խնդիրը լուծելու համար եկեք մեզ աջակցելու։ Մեզ parlamente պետք չի։ Մեզ պետք է երկրի պետականություն։ Արցախի հարցում որն է ձեր կոնցեպտը։ Այս պայն արցախի բնակչության պահպանությունն է առաջնային խնդիր, ա, որ հանկարծ արտագաղթ չլինի։ Իսկ եթե Հայաստանը գնաց ցնցումներ, ես վստահ եմ Արցախում նույնպես կլինի արտագաղթ եւ գանկնի նախիջևանի օրը դրա լուսումը հետեւյալն է նա, հայաստանը պետք է ուժեղ լինի հայաստանը պետք է կանխատեսելի լինի չեղավ կանխատեսելի լուրջ գործիկ խաղացող դիվանագետ հայաստան չի լինի նա, նաև Ղարաբաղ չի լինի հայաստան ապրչիվ հայաստան չեղավ չի լինի նաև Ղարաբաղ Ղարաբաղի Հառաբաղ, հարցի լուծումը հայաստանի ուժեղությունն է ինչպես չգիտեմ այս պայն թիվ մեք քնդիրը հայաստանի սուվերենության պահպանումն է Հաջողություն եմ աղթում ձեզ ընթոփայքարում եւ շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Շնորհակալ։ Թիմ 1-ը հյուրընկալվել է Հայ ազգային կոնգրեսի քուսակցության կենտրոնական շտաբում։ Իմ ցրուցակիցներ հակ փող նախագահ падգամավորությամբ Տեգնացու Արամ Մանուկյանը, ձեզ հետ է Նվարդ Մելիքյանը։ Անվերջ պատանակներ, Դիվարոյի հաջող ակում։ Շահեք անսահմանափակ ինֆինիտիներ, ջեքպոտներ, միլիոններ, iPhone-ներ ու ավելի։ Պտույտը ստանալով, դրիփնոս ու ավենի է շևերո։ Օրը երկու անգամ հաղթակը պատտելու եք անվճար։ ቪվարոյ